Tu ați spus că să vin și pe sânde corabă.
de Domnul am stăiat la el și stau în voi în loc. Arătăiați de Dumnezeu, voi veniți și poate fi în toți, iar aș pot de semințe, va înțelzi și viață și de viharcă și tot. Mătuța la ce se va nu a spus o ară spas, o rura parmează, mă, o să mai ne vezi, o rupi iam, pas, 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 pas.
Oh.
Իսրայելի ուրույն Աստված Սիոն եւ քեզ տա սինագոգ Երուսաղեմ։ Անթերցված Եսայա Մարգարեեմ եւ Երևի ժամայրնակին հայն մի հիվանդանալ Եզեքիա մինչեւ հիմա եւ կնառնա Եսայի որդի ամուսա եւ ասեց նա այսպես ասետեր հրաման տուրված ընտան քո զիմերանիս եւ ոչքյաս եւ դարձուց Եզեքիա սերեսս յուր հորմե անդր հաղոտս եկած եւ ասեց Ոտեր հիշյաս իստեր, սիգնացի առաջի կո արդարության և ճշմարիտ սրտին, և հաճույս առաջի կո արարին, և ելյաց Եզեքիալ ալիվն մեծ, և եղև բանդ յարնար եսա եվ ասել, ետ եվ ասա Եզեքիալ, այսպես ասել տեր աստված դավկի հորքոմ, Դեպա բարբարոաղուտից քոց եւ տեսի զարտասուս քո ահաբադի քավենումի ժամանակս քո ամասնգետասան եւ իծերած արքային ասորեստանյայց ապրեցուցիս քեզ եւ սկաղակը ծայտ եւ վերակացու եղեց քաղաքի տայտմի եւ այս քեզ նշարի դիարնեմ թե առմիցի աստվածս բանս սայտ զորխոսեցավ ահաբադի քեզ դարդուցանեմ Սսվեր աստիճանացըդ, ընդբորի չի արե շողըդ, ստասըն աստիճանավ տանքով, և դարդուցիցը շողըդ, ստասնեքում աստիճանոքըդ, և ել շողըն, ստասնեքում աստիճանոք, ընդբորի չի արե ստվեր են։ Բողոսի առաքելույն Եբրայեցվոս թղթույն է ընթերցվածս, Բասում մասամբ եւ բասում օրինակով կանխավ խոսեցավ Աստված ընդհարսն մեր մարգարեյուկ։ Դիվաղճանավուրցս այսօցիկ խոսեցավ ընդ մեզ որդվողըն զորի ետ ժառանգ ամենայնի, որով եւ սավիտենած կան սնարար, որ է լույս փառած իր նկարագիր էության նորա, որ կրեզ ամենայն բանին զորության յուրո, սրբություն մեղած մերոց արարյալ նստավնդաճմե մեծությանը մի բարձունս։ Անչափ առավել երյալ քան սրեշտակս, որ չափ լավ եւս քան զոսա անուն ժառանգյաց, քազի ցո երբեք ասաց իրեշտակած, որդի մեզ դու եւ ես այսօր ծնաս քեզ եւ դարձյալ, թե ես երեքս նմայի հայր եւ նա երիցին ծորդին։ Այլ որ ժամ յուս անգամ ուծե սանդրանիքն հաշխար ասե, երկիր պակցե նմա ամենայն հրեշտակ աստուծո, Այլ առ հրեշտակ սնասե, ո՛ արար սրեշտակը յուր հոգիս եւ սպաշտումնյայս յուր ոցրով, իսկ ծորդին ասե աթոր քո աստված հավիտյանս հավիտենից, գավազան ուտյան, գավազան արքայության քո, սիրեցեր զարդարություն եւ ատեցեր զանորենություն, վաստասուրի գեոցս քեզ աստված, աստված քո յուղով ուրախության, առավել քան զնկերս քո, Եկ ու տերի սկզբանե զերկի իր հաստատեցեր, եվ գործը ձեռած խոց երկինք են, նոգակարուն չին եվ դու կաս եվ մնաս, ամենեքյան իպրևս ձործս մաշեցին, եվ իպրևս վերարկուս, գալարեսենս նոսա իպրևս հանդերց, եվ գալարեսին, բայց դու նույնիսկ ես, եվ ամքո ոչ պակասեսցեն, ցո երբեք ասաց իր իշտակած, միստ ընդաչմե իմ մինչև երդիցս թշնամիս քո պատվանդան հոգից քոց, ոչ ապակեն ամենեքյան հոգիք են հարկավոր, որ առաքինի սպասավորություն բասնայնոցիկ, որ ժառանգելոցն են սպրկություն։ Ալելույա, ալելույա, քեզ վայելե ուրություն Աստվածի Սիոն, եւ քեզ տացի նաղոտ Երուսաղեմ։ Yeah.
Asa și te-ți arai, capitanele,
Oh.
Aleluia, aleluia. Ai și de mine și de vacuția sa de mine.
Thank you.
Să-ți poți face vașa cheltuielor toți din atieze. Ierezi și-o tarpie.
որ քո եւ օգնույսը քո ամեն։ Ավել մեզ հավատս։ Ավելացրու մեր հավատը։ Այս խնդրանքը աշակերտները, առաքյալները ուղում են մեր Տեր Հիսուս Քրիստոսին Երուսաղեմի ճանապարհի վրա։ Խնդրանք, որ մենք էլ մեր ժամերգություններից մեկի աղոթքի մեջ ուղում ենք Աստծուն, ասելով ավելացնում մեր մեջ հավատը, հույսը, զերը, պատվիրանապահությունը։ Աշակերտները ինչու էին այսպիսի խնդրանք ուղում Տիրոջը, հավատը ավելացնելու։ Տերը նրանց դիմելով երկու զգուշացում էր տվել։ Մեկը գայթակղությունների վերաբերյալ, մյուսը ներողամտության։ Ասելով, որ հնարավոր չէ, որ աշխարհում գայթակղություն չլինի, բայց վայ այն մարդու, որի միջոցով այդ գայթակղությունը կլինի։ Եվ որպես տխուր հեռանկար համատության մեջ, ասելով, որ ավելի լավ է, որ այդ մարդը իր պարանոցից երկանաքար կապի և իրեն ծովը նետի, քան պատճառ դառնա փոքրիկներից մեկի համար գայթակղության։ Գայթակղությունը, ավելի պարզ ասած, փորձակարն է, որ մարդկային կյանքում մենք հաճախ դնում ենք մեկի առաջ որպեսի սայթակի, գայթի, գլորվի։ Եվ երկրորդ զգուշացումը մեր Տերը տվել էր աշակերտներին, ասելով, որ եթե քո եղբայրը մեղ գործի, գնա նրան փորձի շտկել։ Եթե օրվա մեջ նույնիսկ 7 անգամ մեղ գործի կոտեն և գա սղճա իր արածի համար ապաշխարի, ապա 7 անգամ է կներես է։ Այսինքն կներես մեղքի և սղճման դեպքում միշտ և անդադար։ Եվ այս դժվարությունները աշակերտները իրենց աչքի առաջ ունենալով Տիրոջ պատվիրանին մոտենում և ասում են Տեր, այդ դեպքում ավելացնում են հավատը։ Մենք ենք Քրիստոսի աշակերտների նմանողությամբ և որպես Քրիստոսի հետևորդներ այս երկու աստվածահաստատ պատվիրանների խոսքերի զգուշացումների դիմաց դժվարություն ունենք ոչ միայն հասկանալու, այլ եթե նույնիսկ հասկանում ենք մեր կյանքում գործնականապես ընդունելու։ Այո, դժվար է, ինչպես կարող ենք զերծ մնալ գայթակղության առիթ դառնալուց, և ինչպես կարող ենք անընդհատ մեր դեմ մեղ գործած մեր երկորը, մեր ցավորին, հավատակցին, հայրենակցին զշման դեպքում 7 անգամ էլ ներել։ Այս դժվարություններ ունեին առաքյալները, այս դժվարությունը ունենք նաև մենք։ Հիսուս ոչ չի անում գայթակղություն, գայթակղության առիթ դարձողին, որպեսզի ինքնավնասմանը զբաղվի։ Պարզապես համեմատության մեջ է դրվում։ Ինչքան ծանր բան է հավատի մեջ անհաստատների, մանուկների, դեռ հավատքի չեկածների, տկարների առջև մեր գործողություններով,
մեր կյանքով փորձակար դնել, որպեսզի ինքը գայթելով ավատից ավելի հեռանա, Աստծուց ավելի խորթանա եւ եկեղեցուց հեռու մնա։ Եվ ճակատագիրը ավելի նախընտրելի է լինել ծովի հատակում ջրերի մեջ խորտակված, քան այսպիսի առիթը։ Հիսուս ինչ է պատասխանում ավարտի ավելացման վերաբերյալ աշակերտների խնդրին։ Հիսուս ասում է, եթե դուք մանանեխի հատիկի չափ ավատ ունենաք, կհրամայեք այս թփենուն, որ արմատախիլ լինի եւ հաստատվի ծովի մեջ, դարձյալ ծովի պատկեր է դա։ Տեսեք, մենք կարող ենք սա հասկանալ այն իմաստով, որ եթե նույնիսկ մի փոքր հավատ ունենանք մենք, անկշռելի, անհնարի գործեր կարող ենք անել։ Եվ այդպես է, հավատքը այստեղ քանակի վերաբերյալ չի, հավատքը որակական հավատքի մեջ։ Եթե կա, նույնիսկ փոքր հավատք, եթե մեր մեջ կա, հաստատված է, ուրեմն մենք կարող ենք աներևակայելի արդյունքներ գրանցել մեր կյանքում, աներևակայելի թվացող։ Այդպիսի գործիք կա մեր փորձառության մեջ, մեր կյանքում, հայերեն լծակ, հավանաբար, որ ինքը փոքր գործիք է, բայց մեծ տոննաներով բեռ է կարողանում բարձրացնել։ Այն մոտավորապես փոքր, բայց մարդու ներսում հաստատված իրական ճշմարիտ հավատի դեպքում մենք մեր կյանքում հնարավորություն ունենք աներևակայելի սխրանքներ, ձեռնարկներ, միջոցառումներ իրականացնելու։ Եվ այս ամենից հետո Հիսուս նաև խոսում է խոնարհության եւ մեր ծառայությունը խոնարհաբար կատարելու մասին։ Առաջ է պատմում, ասում է ձեզանից որ ով եթե ծառա ունենա, Տեր լինի, այսինքն, եւ ծառա ունենա, եւ երբ ծառան դաշտից վերադառնա տուն, նրան կասի, նստի սեղանի շուրջ, ես հիմա քեզ համար հաց կպատրաստեմ, որպեսզի ուտես, եւ ոչ թե հակառակը կանի, եկար, բարի, հիմա հաց պատրաստեմ, որ ես ուտեմ, հետո նոր ինքդ ուտես։ Եվ եթե նույնիսկ ծառան գործերը ճիշտ անի, արդյոք պարտադիր է, որ Տերը երախտապարտինի, գոհանա։ Իհարկե ոչ։ Եվ Հիսուս առակից դուրս եզրակացնում է, ասում է, այնպես էլ դուք, երբ անեք այն, ինչ որ պետք է անեք, ձեզ հրամայված է, պատվիրված է, պատգամված է, արեք եւ ասեք, անպիտան ծառաներ են, այնինչ պարտավոր էին անել, արեցին։ Այստեղ շատ զարմանալի եւ անհասկանալի մի արտահայտություն կա։ Եթե ծառան իր գործը անում է, տիրոջ համար աշխատում է դաշտում, գալիս է տուն, սեղանն է պատրաստում, ճաշ է սարքում, ծառայում է նաեւ տիրոջը տանը, ինչու պետք է անպիտան լինի։ Խնդիրն այն է, որ մենք պետք է այդպես մեզ գնահատենք Աստծո առաջ։ Այո, մենք պատվիրաններ ենք ստացել Տիրոջից, մենք կյանք ենք ստացել Տիրոջից, մենք ամեն օրյա մեր կյանքն ենք ստանում իր լույսով, բարիքներով, եւ դրա դիմաց Աստծո պարգևի, սիրո դիմաց մենք էլ փորձում ենք ապրել Աստծո կամքի համաձայն, եւ անում ենք այն, ինչ որ պարտավոր է։ Աստված մեզ չի անվանում անպիտան ծառաներ։ Եվ վայ նրան, ում Աստված այդպես կընդունի,
ինչպես վերջին դատաստանին դրվագում է ասում։ Բայց Հիրանի նրան, ով ինքն իրեն այդպես կանվանի, իրեն ներկայացնելով խոնարհության և ծառայական վիճակի մեջ, հայր որդի այդ խոնարհ պատկառանքով լեցուն վիճակի մեջ։ Հետևապես, եթե ամփոփելու լինենք մեր տիրոջ այսօրվա մեզ տրված վարդապետությունն ու պատգամը, սա մեր համայնական կյանքի մասին է, սա մեր եկեղեցական կյանքի մասին է, գայթակղություններից հեռու մնալ, գայթակղության առիթ չդառնալ, լինել ներողամիտ մեկս մյուսի հանդեպ, որպես քույրեր և եղբայրներ մեկ հոր օրհնության և պահպանության ներքո, լինել հավատքով լեցուն այդ մանանետին փոքր հավատք ունենալ մեր ներսում և վերջում այդ հավատքից բխած ունենալ ծառայական մեր պարտականությունները լիարժեք կատարելու կյանքը։ Այս պատգամները հատկապես կարևոր են այսօր։ Կարևոր են այսօր, երբ մեր հասարակությունը աչքի են գնում իր բաժանվածությամբ, իր տագնապով, ատելության դրսևորումներով, ոչ միասնական կեցվածքով, դժվարությունների առջև, գայթակղությունների առջև, մեր նկատմամբ անարդար վերաբերմունքի առջև, պարտության առջև, բայց եկեք նայենք նախ և մեր ինքներս մեզ, ամենամեծ գայթակղությունը և ամենասաստիկ գայթակղությունը հենց գալիս է եկեղեցուց, մեզանից, որ մկրտված են, քրիստոնյա են, Քրիստոսի հետևորդ են։ Ես բանտային իմ փորձառության ընթացքում շատ եմ լսել մեր բանտարկյա եղբայրներից այսպիսի ոչ միայն հարցադրում, այլ նաև մեղադրական հարցադրում, թե ինչու եկեղեցի, ինչի պայքարում, այսինչ երեք աղանդերի դեմ, անարդարության դեմ և այլ և այլ և եմ հարցել եմ, ասել եմ, ինչ ես արել և բացատրել եմ, որ ինքը սա է արել, դաժան սպանություն է արել կամ գողություն է կամ որևից է մի տիպի անձագործություն և եկեղեցու հավատացյալը ես իրեն ասել եմ, դու ինքդ արդեն գայթակղության առիթ ես դարձել, որովհետև եթե դու ասում ես, ես հավատացյալ եմ, հայ առաքելական եկեղեցու զավակ եմ, ապա ինչ գործ ունես բան։ Կարող ենք սայթան, կարող ենք ներողամտության առնել, բայց ինչ օրինակ ենք մենք տալիս, օրինակ եթե կողքից նայում եմ մեկը, որը հայ առաքելական եկեղեցու զավակ չէ, կամ չի կողմնորոշվել, կամ դեռ այդ ճանապարհի վրա է, կամ օտար կրոնական ուղղության հետևորդ և նայում է այսպիսի կերպար, այսպիսի վիճակ, ինքը կընդրի այդ եկեղեցին։ Ուրեմն գայթակղության այս զգուշացումը իսկապես մենք լուրջի առնել։ Նայենք մեր մյուս պատվիրանին, ներողամտության, ներում ենք իրար, եթե սոցիալական ցանցերը և մեր առօրյա զրույցները, որ հիմնականում ես վերջի շրջանում մեղադրանքի փնտրտուքով է աչքի ընկնում, մի պահ աչքի անցկացնենք, կտեսնենք, որ չենք կարող մենք որպես քույրեր և եղբայրներ ներկայանալ որպես ներողամիտ համայն, իրար շտկող համայն, իրար սիրող համայն, հավատի ճիշտ ճանապարհի բերող համայն։ Նայենք մեր հավատի գործնական դրսևորմանը, տեսեք հավատամքի մեջ ասում ենք, հավատում ենք Աստծուն, սա չի նշանակում միայն, որ մենք հավատում ենք, որ Աստված գոյություն ունի, հավատամքի ամբողջ իմաստը այն է, որ ազդարարում ենք Աստծո գոյություն ունենալը, որ մենք հավատում ենք, և նրան հավատարմությունը,
nrea ճանապարհը ցույց տված ճանապարհին հետևելը, վստահելը նրա իմաստությանը, ապավինելը նրա պատվիրաններին, նրա նախախնամությանը։ Եվ այս ամենից գտնում են նաև մեր պարտականությունները մեր կյանքում, լինի ընտանիքում, լինի հասարակության մեջ, լինի մեր եկեղեցական ծառայության մեջ և հասարակական որևիցե բանում։ Ունենք ավագ, ուրեմն մի կողմից ունենանք մեր օգամտություն, մեր եղբոր նկատմամբ, մյուս կողմից ունենանք արդյունավետ ծառայություն, աշխատանք հանրային բարիքի ստեղծման մեջ, ներգրավվածություն և վերջապես ծերս կմնանք գայթակղության առիթտանը։ Մեր տիրոջ սերը, զորակցությունը, օգնությունը թող ամենքիս է լինի։ Thank you.
Thank you.
Thank you.
Ընթովանյա սուրբ և պատվական խաչի վտքոյի խաղաղության, հրգյա, ազատյա, հերևելի և աներևույթ շլամյած, արժանավորյա գողության հարավորը, ուսկեզ ընթոր և ընցրկով խույթ, այժմ և միշտ և ավիդյանս ավիդանից ամդաշին։
Ara için iyi bir tarihim var.